Ես չգիտեմ դա որտեղից հայտնվեց ճանապարհիս։ Փողոցն է անցել մարդը, դու էլ գցել ես մեքենայի տակ։ Հա, բայց ես ոչ խմած եմ եղել, ոչ էլ խախտում եմ արել։ Մարդը սկսեց մեքենայի տակ, որ արդեն մահացել է։ Հա, բայց ես ինչ անեմ։ Շատ է իմանում, որ այդ ալկաշ բոմժը պետքա վերևից խնձորի նման անգնի մեքենայից տակ։ Արտահայտությունը հետ մեզ զգուշ եղի։ Այդ նրանից է, որ հասկանում եմ ինչի մեջ եմ ընկել։ Ու լրիվ անկապ տեղը։ Ասում ես անմեղ ես։ Իսկ որտեղ այն մեղավորությունը։ Դաժե փորձել եմ հիվանդանոց հասցնեմ, բայց չգիտեմ որտեղից աղբոր տղեն հայտնվեց, ասաց ես կտանեմ։ Դաժե փող եմ առաջարկել, էդ էլ չվերցրեց։ Բայց գնացել ես հիվանդանոց։ Հա, իհարկե գնացել եմ։ Որովհետև եթե չգնայի, ես որպես մարդ ինչ չէի ների, ես պետք է հասկանայի ոնց հատ ուժացա։ Չմոռանամ ասել, որ երբ որ ես իրան օգնություն էի ցուցաբերում, զգացի, որ ինքը խմած է։ Չնայած ես ուրեմն ասում, որովհետև դուք ձեր համապատասխան աշխատանքի միջոցով կարաք դա շատ հանգիստ պարզեք։ Լավ, երևի հասկացար։ Տղետ ազատությունը կստանա։ Բայց դու պիտի պատասխանես իմ հարցին։ Ուր ապալաչը։ Ստիպված էի, Վլադ։ Ես միայն քեզ ունեմ, ու քո կյանքը ինձ համար ամեն բանից վեր է։ Նույնիսկ իմ հանդեպ ունեցած քո սիրո ցավեր ու կարևոր։ Կարող ես ատել ինձ, կդիմանամ, բայց տեսնել քեզ ազատությունից զրկված չեմ կարող։ Դու ինչ ես անում այստեղ։ Այս մարդկանց մեջ ո՞վ է այս մարդը, որ դու մի հատ էլ եկել ես այստեղ, հա՞։ Ո՞վ է ինքը քեզ համար։ Կմնաս այստեղ ինձ մոտ այնքան ժամանակ, մինչև ինքնուրույն կարողանաս քայլել։ Իսկ եթե սենց ճիշտ չի, եթե ես էլ եմ ինձ սխալ պահում, մերը շատ սխալներ է թույլ տվել, բայց ես էլ եմ ատվորդը հիմա սխալներով ապրում։ Որդիս ինձ գրողի ծոցն ուղարկեց, ես անարժան մայրը, անարժան մարդը, ստորացված ու անարգված կինը, ում է պետք իմ ապրելը, ում եմ ես պետք, ավելի լավ ամեռնեմ, ամեռնել եմ ուզում, մեռնել։ Որ շատ խմեմ, կարողա մեռնեմ։ Մեկ էլ տեսար ստացվեց, մեկ էլ տեսար մեռա։ Ոնց որ մեռնել այդքան էլ հեշտ բան չի, ուզելն է հեշտ, բայց մեռնելը շատ դժվար է, շատ տանջալի ճանապարհ է։ Ինձ մեռնելու համար էլի խմիչքա պետք, բայց փող չունեմ։ Հեյ, բարի մարդիկ, կօգնեք ինձ մեռնել, շատ չէ, քիչ, օգնեք երանելի մահս ունենալ։ Ինչ բարի են մարդիկ էսօր, մտածում են, որ հացի փող են ինձ մուրում, բայց սա իմ մահվան տոմսի փողն է։ Այս մարդիկ թաղմանս չեն գալու, իրանք այդպես են մտածում, բայց արդեն մասնակցում են։ Արա, այ անջո, արա, ես քեզ չասի մաքուր գործ կանես։ Բասիր, արա Մալիկիս ջան, ոնց չասիր։ Բարա, ես ինչ կարտապալ է տես սարք է։ Դե ես ինչ իմանայի, որ հոպարս կմեռնի։ Բայց մեռավ, չէ, մեռավ, չնայած էդի մի կոմից շատ լավ ա, մյուս կոմից շատ վատ ա։ Հիմա ես չեմ իմանում, ես ոնց եմ սրատակից դուրս գալու։ Դու այ դեբիլ,
իսկականից որ դեբիլ, հիմա որպես հարազատ, որպես աղբոր տղա քեզ են կանչելու մենթերը ու հարց ու փորձ են անելու, դու պետք է այնքան խելացի լինես, որ չասես, որ Ալիքսեդրակի չի անվտանգությունն ես ապահովում, որովհետև էդի մոմենտա որ հելնեն թե գործի վրա, հասկանում ես։ Դե այդքան էլ դեբիլ չեմ, այդ մեկը հասկանում եմ, բայց որ հոպարը մեռել է, էդ ինչ որտեղ լավ է, հիմա Վլադիկի գործն է բարդացել, ճոգում ես, հիմա դրա քթերից մուխա դուս գալու, ճոգում ես, Վանյա։ Բայց կարող ա պլստատակից։ Էդ ոնց արա, հլ ուղեղը աշխատացրա։ Դե որ չի փախել, հետներս հիվանդանոց ա եկել։ Արա բան ենց անեիք, որ փախներ, ընենց անեիք, որ չգար հետները, ընենց անեիք, որ հետևներիցը չընգներ, ինչքան էլ ընենց անեիք ասեմ, արա, ընենց անեիք, որ հոդվածը բարդանար վրեն։ Բայց ես ոնց անեի, արա Մալիկիս ջան, ես էդ մեկը հաշվի չէ արե, որ ինքը չի թռնի, մի հատ էլ հետևներիցս հիվանդանոց կգա։ Թե էդ որորվանից ա տենց բարյացել, աշկի սերը դրան հրեշտակ ա սարքել։ Գյոզալ հոպարից գլուխն էլ կերավ։ Դու լավ հա, Վանյա, դու էլ դարտմի արա, հնենց ես հոպար հոպար ասում, քանի կար դու չէիր ասում, Ալկաշի մեկ տա ոպեր, ոպեր, Ալկաշի մեկ տա ոպեր, դու չէիր ասում արա։ Ես իվեկալ, որ հոպարիտ մահը թեթև տանես։ Չէ, ինչ եմ անում, արա Մալիկիջ, պետք չի։ Որ բերանը տափրցփր չբացես, որ Էսյանեյան էշեշ հայտարարություններ չանես, որ մենթերին չտեսած Ալիքսեդրակիչի մասին ոչ մի բան չխոսաս, թե չէ որ հերս իմացավ ես դվիժենիների վրով, իմ վերջը գալու է, էլ չեմ ասում քո հետ ինչ կլինի, դու պատկերացնում ես, ականջները հետ վրիցդ կկտրի, հասկացար, Վանյա։ Ե դավայ ասես։ Միամիտ չես դու, երբ Վալերը իր գործ ավարտի ու քեզ հասնի պալաչի մավան լուրը, դու շատ արագ կանես քո ենթադրությունները։ Ինչ պապ ջան։ Պապ։ Գնա։ Ուր գնամ, պապ։ Գնա, ասում եմ։ Հասկացա, պապ ջան, բայց ուր գնամ։ Ուզում եմ։ Ինչ, պապ ջան, ջուր։ Ինչ բերեմ, հյութ, միրգ։ Դե հաց չես ուտի, որովհետև նոր կերար։ Գնա, որ պրկվեմ։ Ումից պրկվեմ, պապ, ինչից պրկվեմ։ Պաստորան, դու լավ էլ հասկանում ես, հա թե ինչ աշուրջդ կատարվում։ Դու ինձ դու Որ ես քեզ մենակ թողնեմ, պապա։ Երբեք։ Դու
Պիտի։ Ես ոչ մի բան էլ չպիտի անեմ, եղավ, պապա։ Հասկացար ինձ, պապ։ Իսկ ավելի շուտ սենց հասեմ, աշխարի վերջն էլ որ լինի, ես քո կողքից չեմ գնա, պապ։ Լսեցիր։ Դա արժանի չեմ ես։ Արժանի ես, պապա։ Ինձ համար արժանի ես։ Դու ինձ պահել մեծացրել ես, պապա։ Չի, դու գիտես ովը ես։ Դու իմ հայրն ես, իմ երկրորդ հայրը։ Դե գիտես ինչ կա, պապա, հիմա կպարկենք, դու կհանգստանաս, հետո ուժերդ հավաքած, կշարունակենք ես զրույց, եղավ։ Մենակ լող ինձ։ Դե վերջացրու, հա, պապա, դու լավ գիտես, որ տենց բան երբեք չի լինի, ես քեզ երբեք մենակ չեմ թողնի։ Թողնես, երբ իմանանս։ Կիմանան, պապ, ես շատ լավ գիտեմ, որ շատ բան կա, որ չգիտեմ, մենց հիմա այդ պահը չի։ Կլ եմ ուսում։ Ու ճիշտ ես անում։ Հիմա կպարկենք, կքնես, կհանգստանաս, ինձ էլ դա չեր խանգարի։ Հետում խառնեցիր, որ սենց վրաս բաց թողեցին։ Ինչի, տեղըդ լավ էր, ուզում էիր երկար մնալ։ Դու լավ գիտես, որ հենց ընենց ինձ բաց չէին թողում։ Դե եթե ուզում ես հետ դառնալ, ասա հետ տանեմ։ Ապտե լավ էլ է։ Ավելի շատ դու պտի ուրախանայիր, որ կեզ երկար չպահեցին։ Չէի ուզենա կեզ նեղություն տված լինեի։ Նեղություն ինքդ քեզ ես պատճառել, այդ ինչ որ մեկին մեքենայի տակ գցելով։ Ինչո՞ւ անհասկանալի բան էր այդ, պապա։ Այդքան ժամանակ մեքենա ես վարում, ու մինչև հիմա պրոբլեմ չես ունեցել, ուր մնաց, որ մարդ կսեիր տակը։ Կյանքը ոչ ոք ոչ մի բանից ապահովագրված չի, ու այդ ինչ ասես կարա պատահի։ Ցավոք սրտի մենք չենք, որ միշտ կարող ենք վերահասկել իրավիճակը։ Դու իմ մոտից շատ հուզված դուրս եկար, ու ես փորձանքին հանդիպեցիր։ Իմ ասածն էլ հենց էտա, որ կարայի։ Ես ուղղակի չհասկացա, որտեղից էտ ալկաշը ընկավ ավտոյիս տակ։ Դու ինչ գիտես ալկաշեր։ Դե որովհետև տենց էր, պապ, ինքը գիտես ինչ տպերից էր, ամ որ լինում են տենց, որ հատուկ իրանց գցում են ավտոյի տակ։ Ինչ ա, ուզում էր փող աշխատեր։ Ինքը չեմ իմանում, բայց ախպոր տղան փող չվերցրեց։ Էն ասա լավ էլ տերով, ա, ոչ էլ բոմժը։ Հիմա բոմժը ինչեր էդ կարևոր չի, ինա դու գցվեց, ինա դու չգցվեց, փաստը մնում ա փաստը, ես մարդ եմ սպանել։ Դու ոչ մեկի էլ չես սպանել։ Սպանել եմ, կյանք եմ խլել, թե հիմա ոնց ու ինչ էդ կարևոր չի։ Վլադ, չփորձես քեզ մեղադրել, որովհետև եթե դու քեզ մեղադրեցիր, չորս կողմից քեզ կհոշոտեն, կուտեն։ Չեմ մանում ոնց, բայց միշտ ստացվում անենց, որ ես ինչ-որ մեկի մահվան մեջ թաթախված եմ լինում։ Մաթո Մադանեի աղբոր մահը ինձ քիչ էր հանգիստ տալիս, հիմա էլ ես։ Բան չկա, կանցնի, ես դեպրեսիայից էլ դուրս գիտես։ Տուն ենք գնում։ Հա, ինչ ուրիշ տեղ կա, որ ուզում ես գնաս։ Անենց մեռած վիճակում եմ, որ մենակ տուն։ Պապ, ինչ, կարող ա նայես դեմքիս։ Ես Ադանը հենց տուն էի պոկվում, երբ էդ դեպքն եղավ։ Հա, ինչ, ճիշտն ասա, իմ հանգստության համար խնդրում եմ։ Ինչ ասեմ։ Մանթեի տեղն ասել ես իրան փնտրող մարդկանց։
Ասա, որ ես իմանամ իմ անելիքը։ Բայց ինձնից ոչ ոք չգիտի։ Մերսի։ Հետո մը զանգում։ Ադանային։ Չպատասխանես։ Շատ նեղաց կոտենք։ Հլը մի բանել ինքն են նեղանում։ Ես չեմ ասկանում, դու ու չես վախենի փողոց դուրս գալ։ Եթե վախենայի դուրս չէի գա։ Դե ուղակի ձերոնց քաղաքի ցանկացած անկյունում տեսնելը մեկից մեկա։ Ես չեմ ասկանում, դու ուզում ես, որ ինձ տեսնեն, թե չտեսնեն։ Ոյ, վերջին հաշվով ինձ համար լրիվ մեկա, հա։ Պարտադիր պիտի սկեսուրություն անես, չէ՞, չես կարա։ Չէ, ուղակի ես քեզնից ավելի խելացի եմ բնականաբար ու մտածում եմ, հասկանում եմ, որ դու 6 ամիս շարունակ չես կարող այնպես ապրել, որ քեզ ոչ ոք չնկատի ու չտեսնի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարթա, գնացինք։ Դուք մեզ հետ եք գալիս։ Ես ձեզ հետ ոչ մի տեղ էլ չեմ գալու, չկպնեք ինձ։ Չհասկացա, ի՞նչ աստեղ կատարվում։ Կբացատրեք, ովքեր եք։ Հորը շներն են, պարզ չի ովքեր են։ Մարթա, մի բան արա, խնդրում եմ, նենց արա, ինձ չտանեն սրանք։ Մի րոպե, հա, քեզ ոչ մի բան էլ չեն անի, հանգիստ։ Չկպնեք իրանք, չկպնեք, ասում եմ, հղի այս աղջիկը։ Թողեք, թողեք, եթե ես երեխեքիս կորցնեմ, ձեզ էլ կսպանեմ, հորս էլ ուր եք տանում, դու եք տանում, հա, թողեք, ուր եք ինձ տանում, ես խոսեք սել է ասկերված, թող։ Հիմար, այդքան էլ ասում էի, նույնիսկ 6 օր չձգեցիր, ուր մնաց 6 ամիս։ Թողներ ինձ այդ մարդը, բայց իր մոտ մնալով ես ոնց որ իմ մորն եմ դավաճանում, ես ինձ եմ դավաճանում, իմ սկզբունքներն եմ դրորում։ Ես մենակ էլ մի ճար կանեմ, ինքս ինձ համար մի աշխատանք կգտնեմ։ Ճիշտ ես ուզում իմ ահա։ Լավ, ես այդ ճիշտը քեզ կասեմ, բայց հիմա չէ։ Երդ։ Ասում եմ գործեր կան, կավարտեմ, հետո կասեմ, ամեն անգամ նույն բանն ես ասում, հիմա արի տուն գնանք։ Դու մի բան գիտես, այս անգամ նույնիսկ թաքցնել չփորձեցիր լև, բայց ինչը, ինչ կա այսքան խորհրդավորության տակ, տեսնես իմ ու Ադանայի կապը քեզ հայտնի է, թե չէ։ Գոնե այդ մի բանն իմանայի, այն որ աղբերը տեղել է իրանց տանը, այն որ աղբերը սպանել Ադանայի հորն ու մորը, այդ էլ է ինձ համար հասկացած թեմա։ Թե ինչի է սպանել, իմ ջոգելով այդ մասին գիտի Ադանային պահած Մոնտեն, ում էլ կապած ուզում են մաքրս լինեն։ Բայց թե ես ինչ կապ ունեմ այս ամենին, այ հետը հասկանալ պետք, ավելի ճիշտ իմանալ է պետք, կարող է ինչ-որ ազգակցական կապ կա։ Եթե ես մեր ուժի տղեն չեմ, ուրեմն հայտնի չի իմ ծագումը, կարող է մի հատ էլ պարզվի, որ մերս էլ իմ մերը չի, այդ դեպքում կարող է մենք… Ավելի լավ է ես էլ չտեսնեմ այդ կապը,
Մենակ թե ես ուրիշ կապ չեմ տեսնում, մենը կարումնա, որ նինց չէ, չէ էլի, չէ։ Միրոպե։ Ում եք ուզում։ Մեզ Վլադն է ուղարկել։ Վլադը։ Այս ամեն ինքն է ուղարկել։ Բայց ես ինչ այսքան ուղարկել։ Համարյա թե ամեն ինչ։ Լավ, մերսի, կարող եք թողնել ստեղ։ Ամը չի, կարողա դուք սեն ծանր պիտի տանեք։ Դե լավ, այսքան նեղություն եք քաշել բերել, հիմա էլ պիտի տանեք։ Թողեք այստեղ, ես կտանեմ։ Ոչ մի դեպքում, ուզում եք մեզ վրա խոսակցություն գա։ Լավ, ներս մտեք։ Բայց Վլադին բան չէր ասել ձեր գալու մասին։ Ասա։ Կարանք մտնենք։ Հաճելի է, երբ որ ստիպված չես լինում երկար սպասել։ Նենց դեմքով ես նստել, վախենում եմ մոտ կան։ Վերները ստեղը չի։ Ուզում եմ հիշեմ, ես կես ինձ տեսել եմ, թե չէ։ Սենց իրավիճակում ես առաջ անգամ եմ։ Ինչ իրավիճակ։ Կարող երեխեն ծնողին չների։ Երեխա չունեմ, չեմ կարող հարցիդ պատասխանել։ Մեռակ ես խնդրելով, համոզելով, որ երեխա ունենանք։ Իսկ դու սպառնացի նույնիսկ սպանել ինձ։ Իմ երեխի ձեռն եմ կրակն ընկել, չորրորդը բերում էի, որ ինչ։ Մեկով ավել տարապեիր։ Ձենդ կտրի, հա՞։ Կլինի մյուս անգամ ես վատրամադրությամից մոտ չգաս։ Չեմ գալիս։ Մոտարի։ Ես գալիս եմ քո մոտ, որ ինձ ես վիճակից հանես, հանգստացնես, իսկ դու ոնց որ թե առաքելությունը մոռացել ես։ Չեմ մոռացել։ Ուղղակի դու ես այսօր ինչ-որ ջղային,
Չես թողում քեզ մոտ գամ։ Ինչի կծում է։ Իսկ եթե ես կծեմ, ինչ կլինի։ Հախնում ես ինձնից, Հենրի, առաջ դու էիր ընկած հետևից ես, իսկ հիմա ես քո հետևից ու արհամարանքի եմ արժանանում։ Եթե այդքան սիրում էիր, ինչ եղավ սերդ, ուր կորավ։ Ես շատ չէի իմանում, որ ամեն ինչ այսքան հեռուն է գնալու, որ ինձ այդքան մոտ ես թողնելու։ Բա ինչ անեմ, որ սիրում եմ, ոնց սերս մերցնեմ, այսքան բան արեցի, որ իմ ասենց ձեռքերս լվանայի ու մի կողմ քաշվեի։ Ո՞նց ես։ Ահ, ոնց որ թե լավ եմ, կարող եմ երկու անգամ էլ։ Փորձենք։ Հա։ Յա, հեռախոսը տուր։ Խանգարում են, ես մի քանի պրոցեդուրաներ եմ պատրաստել քեզ համար։ Հեռախոսը տուր։ Հալո։ Ալիքս Սերգեյիչ, մենք մեր գործն արել ենք, Կարմենը ձեր ասած բժշկի մոտ է։ Երեխան չեք վնասել, չէ։ Չէ, ոնց ասել եք, տենց էլ արել ենք։ Շորեստր։ Գույնը մայս։ Հա։ Այդ ինչ խառը գործերի մեջ ես, որ անգամ ինձ չհաջողվեց քո տրամադրությունը բարձրացնել։ Ես են գործերն են ազես, որոնց մեր դու չես կարող անես։ Ար։ Սպասենք ուշքի գա, նոր կսկսենք։ Լավ, բժիշկ։ Աղջիկը իր համար հանգիստ բարկաց գնաց։ Դու իր մասին մի մտածի, որ կարողանաս կենտրոնանալ մեր խոսակցության վրա։ Ադամը։ Չեղավ, մունթե, չեղավ։ Ուժասպար կլինես ու ոչ մեկիս համար լավ չի լինի։ Սպանի, բայց… Տեսնում ես, որ ուզում ես, լավ էլ խոսում ես։ Ենում տղեն էր, որ հանկարծակի լեզուն բացվեց, երբ որ տեսավ հորն ուզում են իրա աչքի առաջ սպանել, հա՞։ Լավ, այդ կարևոր չի, ժամանակները փոխվում են ու մարդը մնում է էլի նույն մարդը, մարդ իրա բոլոր զգացմունքներով հանդերձ։ Thank you.
Մի հատ հետ էլ չի զանգում։ Դու դրան նայի։ Կարող է Վալերը աղջկան էլ վնասի, ու ես ուր Հավիտյան երեխուս է թշնամի դառնամ։ Չես վերցնում, հա? Տենց կատաղել ես։ Փոխանակի ես քեն քշեմ, հլը մի հատ էլ սայա իրան ձև տվել։ Երբ այսօրը վերջանալու։ Երևի սիրած տղեն ա, որ այսքան զանգում ա։ Ոչինչ, թե այնքան զանգի միջով հոգն է։ Պապան։ Ես ուզում եք ես բոլոր տանջանքներից հեռո պահել ու մի հարվածով ճանապարհ դնել։ Բայց դու ոնց որ միշտ դուրս մնացիր ուս ծրագրից։ Հոգո գնդակը ուրիշ ուղությամբ խպեցիր։ Եխոր չար գնա։ Սրտաճեմ լի քորդեր մի խաղամունթը, դա քեզ համար չի, նա քո աղջիկը չի, ոչ մեկիս համար էլ դա նորություն չի։ Ինչ ես ուզում։ Ես հիմա ուրիշ բան եմ ուզում։ Կար ժամանակ, որ ես քեզանից ոչինչ չէի ուզում, բայց դու ստիպեցիր, որ ուզեմ, քո մահ ուզեմ։ Ու թե ինչի, դու դա լավ գիտես։ Չեք ծափարում, ինչի։ Դե ծափարեք։ Ես նախանձում եք չէ։ Ոնց միշտ դուք ինձ նախանձում եք չէ։ Ես գեղեցիկ եմ։ Դուք մարդիկ ինձ համար խելագարվում են։ Նախանձեք։ Ո՞նց ես։ Վատ։ Իմս վատ վիճակին նաև միացավ Ադանեի հեռախոս չվերցնելը։ Չի պատասխանում։ Չէ, գլխիս նեղացած է խաղում։ Ինչի է նեղացել։ Դե ինչ գլուխը ցավացնում։ Դու մի տեսակ ես։ Չէ, ինչ է որ։ Չեմ հասկանում, չոր շատ մի տեսակ ես։ Այդ կարևոր չի։ Դու ավելի լավ ա նորից փորձի կապել այդ աղջկա հետ։ Այդ ինչ ես տանց կպած ուզում, որ զանգեմ։ Քո հետ եմ, պապ։ Ասա, վնդ։ Ինչ ես արել, ինչ որ բան ա եղել։ Thank you.
Հշում գել գործընկերներ ենք եղել։ Իրար հետ ահագին ճանապարհ ենք անցել։ Չէի ցանկանա, որ ամեն ինչ սենց ավարտվեր։ Բայց դե մարդն ինքնա ընտրում իր աճակատագիրը։ Կարայր, չէ, հերոս չխաղայր։ Ու մեր 1000 տարվա գաղտնիքները ջրի երես հանելու փորձ չանեիր։ Ու հիմա էլ այս վիճակում չէիր լինի։ Սպանի, բայց հերոս, միասահով հեմ ես։ Լավ հիշողություններ կմնան մեզ բոլորիս, քեզանից։ Լուսա գալիս եսա, անցեք ձեր գործին, դու գիտեք ոնց պտի վերասնեք։